Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Le Christ est né et s'est révélé. C'est pour vous et pour nous une bonne nouvelle. Իրականության մեջ մեծ ուրախություն է այսօր։ C'est vraiment une journée de joie aujourd'hui. Վերհիշելու համար։ Pour nous rappeler. Այնինչ որ 2000 տարիներ առաջ տեղի ունեցավ։ Nous rappeler ce qui s'est produit il y a plus de 2000 ans. Այդ ուրախությունը ընդունել մեր կյանքերի մեջ։ Et cette joie, il faut l'accepter dans nos vies. Այդ ուրախությունը ընդունել մեր ընտանիքների մեջ։ Il faut l'accueillir dans nos familles. Եվ միմյանց նաև հիշեցնել եւ միմյանց նաև քաջալերել այս խոսքերով, Et être encouragé par ces paroles. որ Քրիստոս ծնվեց ինձ համար եւ քեզ համար։ Ces paroles qui nous disent que Christ est né pour toi et pour moi. Եվ նրա ծնունդը բերեց մեզ մեծ օրհնություն, մեծ ուրախություն։ Et sa naissance a été l'occasion d'une grande bénédiction, d'une grande joie. Ինձ համար, իմ ընտանիքի համար, իմ երկրիս համար, իմ ժողովրդիս համար։ Pour moi, pour ma famille, pour mon pays, pour ma nation. Իրականության մեջ սելիներ, ինչպես Օսիանը ասես թե տարվա վերջի կիրակին է եւ շնորհակալ ենք Աստծուն այս կիրակի օրվա համար։ Comme l'a rappelé Océane tout à l'heure, c'est le dernier dimanche de l'année et on est reconnaissant. Իրոք շնորհակալ ենք անկեղծորեն Աստծոց Et on est bien sûr sincèrement reconnaissant à Dieu avant tout. այս տարվա համար, Pour cette année, բոլոր կիրակի օրերին համար, pour tous les dimanches que nous avons vécus, բոլոր ծառայողներին համար, pour tous ceux et celles qui ont servi, բոլոր գործիչներին համար, բոլոր մեր ժողովրդին համար, pour l'Assemblée, pour tous ceux qui étaient là. որ մենք փորձեցինք հավատարիմ լինել, Nous avons tenté d'être au plus possible fidèles. հավատարիմ լինել եւ մեր ներկայությամբ դա ցույց տալ, որ մենք հավատարիմ ենք մեր ներկայությամբ, Et être fidèles, tout d'abord en étant le plus possible présent. եւ սքանչելի է մեր Աստծուն նաեւ տարվա վերջի կիրակի օրը մեր շնորհակալության խոսքը կրկին նրան հայտնել։ Et c'est important pour cela d'élever nos voix, d'être reconnaissant à Dieu pour ce dernier dimanche de l'année. Աստված թողորտնի ձեզ։ Soyez bénis. Ձեր ծառայությունը, ձեր գործը, ձեր ներկայությունը Աստծո առջև նկատելի է։ Et que tout ce que vous faites pour Dieu, votre service, votre présence, soit agréable aux yeux de Dieu. Այնինչ որ մենք անում ենք այսօր երկնքի արքայության մեջ մենք գանձեր ենք դիզում։ Et nous apportons comme un trésor dans les cieux par nos services, par notre présence. Որպեսզի մենք մի օր այդ ամենը վայելենք։ Pour que nous puissions un jour jouir de tout cela. Աստված թող առաջնորդ լինի մեզ։ Que vraiment le Seigneur nous conduise. Եվ մենք չենք վերջացնելու, այլ նոր հոգիով ենք սկսելու։ Et on ne veut pas, on veut commencer avec un nouvel esprit aujourd'hui. Եվ լեցված ու զորացած Աստծո խոսքով եւ ներկայությամբ։ En étant fortifié par la présence et par la parole de Dieu. Սուրբգրքից ընտրել եմ մեկ համար, որը գրված է Առաջի Տիմոթեոս 3:16-ում։ On va commencer en ouvrant nos Bibles dans 1 Timothée 3,16. 1 Timothée 3,16. Առաջի Տիմոթեոս 3:16-ը որտեղ կասվի. Եվ հայտնապես մեծ է Աստվածապաշտության խորհուրդը։ Աստված հայտնվեց մարմնով, արդարացավ հոգիով, երևաց հրեշտակներին, քարոզեց հեթանոսներին, հավատացյալներին աշխարհքումս եւ վերացավ փառքով։ 1 Timothée 3,16 nous dit: Et tous le reconnaissent, le mystère de la piété est grand. Dieu est apparu comme un homme, sa justice a été révélée par l'Esprit, il a été vu des anges, proclamé parmi les nations, on a cru en lui dans le monde, il a été élevé dans la gloire. Սիրելիներ, այս համարի մեջ Պողոս առաքյալը կարծես թե փոքրիկ ավետարանն է ներկայացնում։ Dans ces quelques versets, c'est comme si l'apôtre Paul il nous présentait un raccourci, un condensé de l'évangile. Այս մի քանի համարների մեջ կարծես հասկանալի է թե ավետարանը ինչ է այսօր մեզ խոսում։ C'est comme si dans ces quelques versets, l'apôtre nous rappelait ce qu'est l'évangile pour nous aujourd'hui. Աստված հայտնվեց մարմնով, Dieu s'est révélé en tant qu'homme, en tant que chair. արդարացավ հոգիով,
sa justice a été révélée par l'Esprit. երևաց հրեշտակներին, Il a été vu des anges. քարոզեց հեթանոսներին, Son nom a été proclamé parmi les nations, ամենքին։ à tout le monde. Սիրիներ Աստված մարմնով հայտնվեց։ Et bien aimé, Dieu s'est manifesté en chair. Սուրբ ծնունդը ապշեցնելու աստիճան զարմանալի մի բան է։ Et donc c'est pour ça que Noël, c'est vraiment une étape étonnante, une étape décisive. Նա որ հոգի էր Celui qui était esprit, ու հավիտենական անհասանելի, qui était éternel, qui était inaccessible, անտեսանելի, qu'on ne pouvait pas voir avec nos yeux. ինք իրեն པարզ դարձրեց, հասանելի եւ մատչելի դարձրեց։ Ce Dieu-là s'est rendu visible à nos yeux. Il s'est rendu visible à nos yeux. Դարձավ տեսանելի, Il s'est rendu visible à nos yeux. հասանելի, Accessible. բոլոր նրանց, որոնք կուզեն եւ կցանկանային նրան տեսնելու Et à tous ceux et celles qui avaient le désir, qui avaient cette soif de le voir եւ նրա հետ խոսելու։ et de parler avec lui. Այստեղ կարելի է հիշել ավետարանից երկու դեպքեր։ Et on peut se rappeler deux passages des évangiles. Զաքիոս, երբ որ փափագ ուներ Հիսուսին տեսնելու, On se rappelle de Zachée qui avait cette soif, ce désir de voir Jésus. հիշում եք Զաքիոսի պատմությունը։ Est-ce que vous vous rappelez de l'épisode de Zachée? Նա ծառ գտավ, որի վրա բարձանալով փորձեց տեսնել Հիսուսը։ Il est monté sur un arbre, sur un sycomore, pour pouvoir voir Jésus. Նա չնայեց, որ արգելքներ կան, դժվարություններ կան, Il avait plusieurs difficultés, plusieurs obstacles devant lui. նա չնայեց մարդկության բազմությանը, որոնք խանգարում էին իրեն տեսնելու Հիսուսը։ Il n'a pas vu tous ces empêchements, il n'a pas vu cette foule nombreuse qui l'empêchait de voir Jésus. Նա միջոց գտավ։ Il a trouvé un moyen. Հասկանում եք, նա միջոց գտավ տեսնելու համար։ Il a trouvé un moyen pour le voir. Այսօր աշխարհն է քեզ խանգարում։ Et aujourd'hui aussi, peut-être le monde est un obstacle pour toi. Այսօր սատանան է քեզ խանգարում։ Peut-être que Satan, l'ennemi, est un obstacle pour toi. Այսօր ցանկություններն են քեզ խանգարում։ Peut-être que certains désirs sont un obstacle. Այսօր լեցուն բաներ կան, որ մեզ խանգարում են։ Il y a aujourd'hui beaucoup de choses qui nous empêchent, qui sont obstacles à nous. Բայց այն մարդը, որ անկեղծորեն ցանկանում է տեսնել, Mais cet homme qui sincèrement voulait voir Jésus, նա կտեսնի։ il le voit finalement. Ինչպես Զաքիոս։ Cet homme qui était Zachée. Նա միջոց գտավ, նա փնտրեց ինչպես կարելի է տեսնել Հիսուս Քրիստոսին։ Il a cherché un moyen pour pouvoir voir Jésus. Եվ նա ծառ գտավ, Donc il a trouvé cet arbre. բարձացավ։ Il a monté sur cet arbre. Եվ հիշում եք ինչ տեղի ունեցավ։ Et est-ce que vous vous rappelez ce qui s'est passé ensuite? Հիսուս նայեց Զաքիոսին։ Jésus a vu Zachée. Նա նկատեց Զաքիոսին, Il l'a remarqué. որովհետև Զաքիոս անկեղծորեն ուզում էր տեսնել Parce que Հիսուսին։ Zachée était sincère dans sa quête de Jésus. Նրա համար ավելին եղավ, Զաքիոսի համար ավելին եղավ։ C'est pour ça que Zachée a reçu beaucoup. Հիսուս ասեց, թե վար իջիր, Jésus lui a dit, descends de ton arbre. քու տանդ մեջ պիտի գտնվեմ այսօր։ Je dois demeurer dans ta maison aujourd'hui. Քեզ հետ պետք է լինեմ այսօր։ Je dois être avec toi aujourd'hui. Եվ տեսնում ենք վերափոխված կյանք Զաքիոսի համար։ Et on voit comment la vie de Zachée a été transformée. Զաքիոս փոխվեց։ Zachée a été changé totalement. Նա ինչ որ արել էր, վատ դեպի վատ նա փորձեց դեպի հակառակ, դեպի լավ գնալ։ Et tout ce qu'il avait fait de mal jusqu'à aujourd'hui, il a essayé de le transformer en bien à partir de ce moment-là. Մեկ այլ ուրիշ պատմություն կար, որ կարելի է այստեղ վեր հիշել։ On peut aussi se rappeler d'un autre épisode dans les évangiles. Գիշեք Հիսուս անցնում էր մի ճանապարհով On se rappelle que Jésus marchait, traversé par un chemin. եւ կույր կար նստած։ Et il y avait sur le bord de la route un aveugle. Եվ լեցուն բազմություն կար, որ կրկին Հիսուսի հետ էր։ Et il y avait une foule nombreuse qui était avec Jésus. Եվ հանկարծ այս կույրը լսեց ձայներ, լեցուն մարդկանց ձայներ։ Mais malgré cela, cet aveugle, il a entendu que Jésus était là. Եւ նրա համար հետաքրքիր էր ինչ է տեղի ունենում։ Et pour lui, c'était intéressant de savoir ce qui se passait. Այս ինչ բազմություն է։ C'est quoi cette foule nombreuse?
Եվ ասես թե ինչ է լինում, ինչ է տեղի ունենում, ինչ եք անում դուք։ Et donc il s'est renseigné, il a dit mais qu'est-ce qui se passe? Pourquoi toute cette foule nombreuse? Նրան ասեցին թե Հիսուս է այս ճանապարհով անցնում։ Et on lui a répondu que Jésus passe par ce chemin. Նա հավանաբար լսել էր։ Et c'est sûr qu'il avait déjà entendu parler. Նա լսել էր Հիսուսի մասին։ Il avait déjà entendu parler de ce que Jésus faisait. Եվ այդ պահին իր մեջ ինքը որպես կույր Et lui, en tant qu'aveugle, ցանկություն առաջացավ ոչ միայն լսելու, այլ նաև տեսնելու։ il y a ce désir qui est né en lui, pas simplement de l'entendre, mais de le voir. Ինքը կույր էր, Et pourtant, il était aveugle. բայց նա ցանկություն էր տեսնելու։ Mais il avait cette soif, ce désir de voir. Հասկանում եք։ Est-ce que vous comprenez? Այսօր մարդիկ, որ աչքեր ունեն բացվածա, չեն ուզում տեսնել։ Aujourd'hui, des gens qui voient, qui voient très bien, ils n'ont pas ce désir de voir. Այն ժամանակ մարդիկ, որոնք աչքերը բաց են, չեն ուզում տեսնել։ Et à l'époque de Jésus aussi, les personnes qui voyaient très bien, ils n'avaient pas ce désir de le voir. Նայեք ինչ է լինում, բայց inքը որպես կույր ոչ միայն լսելով բավարարվեց, այլ ցանկություն ուներ տեսնելու նրան։ Mais cet aveugle, il n'avait pas seulement cette soif d'entendre Jésus, mais également de le voir. Եվ աղաղակեց։ Et donc il a crié très fort. Նա աղաղակեց։ Il a crié fort. Եվ Հիսուս ասեց թե ինձ մոտ բերեք այդ մարդուն հասկանանք թե տեսնելու ինչ է ուզում այս մարդը։ Jésus a dit à ses disciples, amenez-moi cet homme pour voir ce qu'il veut. Հիսուս հարցեց ինչ ես ուզում։ Et donc Jésus lui a demandé, que veux-tu? Ինչ ես ուզում։ Que veux-tu? Այսօր սելիս դուս ինչ ես ուզում։ Et aujourd'hui, mes bien-aimés, Հիսուս Qu'est-ce que tu հարց է veux? տալի քեզ։ Ինչ ես ուզում դու այսօր։ Jésus te pose la question, qu'est-ce que tu veux? Որովհետև այսօրվա իմ խոսքը ստանում է նրան, թե մենք ուզում ենք տեսնել Հիսուսին։ Je pense dans la- Այսօր ուզում ենք մենք տեսնել Parce que Հիսուսին։ nous, aujourd'hui aussi, on a cette soif de voir Jésus. Որովհետև նա այսօր հասանելի է եւ մատչելի է մեզ համար։ Parce qu'aujourd'hui, il est accessible, il nous est accessible. Այն մարդիկ, որոնք անկեղծորեն ուզում են տեսնել, կարող են տեսնել նրան։ Et les personnes, les gens qui ont cette soif, qui sont sincères de le voir, peuvent le voir encore aujourd'hui. Կույրը ասեց, թե ուզում եմ տեսնել, L'aveugle a dit, je veux voir. եւ նա տեսավ։ Et il a vu. Եվ նա գնաց Հիսուսի ետևից։ Et ensuite, il a commencé à suivre Jésus sur le chemin. Եկեք մի պահ պատկերացնենք, Imaginons-nous quelque chose. այս մարդը չաղաղակեր, Si cet homme n'avait pas crié vers Jésus, Հիսուս անցներ ու գնար։ Jésus serait passé par là et aurait poursuivi son chemin. Կամ մի քիչ ուշ աղաղակեր։ Ou s'il avait crié, mais trop tard. Պատկերացնում եք, Est-ce que vous vous imaginez? ինքը ինչպես կույր էր եղել, ինչպես կույր էր, Lui, tel qu'il était, aveugle, այդպես էլ կույր պետք է մահանար։ il serait mort dans cet état aveugle. Այս մարդու մեջ փոփոխություն չպիտի լիներ, Il n'y aurait pas de changement chez cet homme եթե ճիշտ ժամանակին չաղաղակեր։ s'il n'avait pas crié vers Jésus au bon moment. Ուրեմն այսօր է ճիշտ ժամանակը։ Donc aujourd'hui encore, c'est le bon moment. Այսօր է այն ժամանակը, որ ես ու դու պիտի աղաղակենք, Aujourd'hui, c'est le jour, c'est le moment où toi et moi, on va crier vers le Seigneur. որպեսզի իմ եւ քու կուրությունը բացվի, Pour que mon aveuglement et ton aveuglement soient guéris. որպեսզի իմ եւ քու կյանքը վերափոխվի, Pour que ta vie et ma vie soient transformées. որպեսզի իմ եւ քու կորցնվածը վերագտնվի։ Pour que toi et moi, si nous sommes peut-être perdus, on soit retrouvés par Dieu. Ահա այն որ անհասանելի էր եւ անտեսանելի էր, Donc celui qui était inaccessible, qu'on ne pouvait pas voir, հասանելի եւ տեսանելի դարձավ։ il devient accessible, il devient visible. Աստված մարմնով հայտնվեց։ Dieu se révèle en tant que chair, il prend chair. Այստեղ ուզում եմ ասել, թե եթե ուզում ես տեսնել, Donc si toi et moi, aujourd'hui, on veut voir, ապա դա հնարավոր է այսօր։ aujourd'hui c'est encore possible. Դա է նրա ծննդյան վկայությունը C'est ça le témoignage de Noël. եւ այս ծննդյան հասանելիությունը վկայում է եւ հասանելի է ինձ եւ քեզ։ Donc le témoignage de Noël, c'est que Dieu est visible et accessible pour toi et pour moi. Այս խոսքերը նաեւ պետք է վկայենք ու hastատենք Աստծո խոսքի միջոցով։ Et tout ce que nous avons déjà dit, nous devons le
le confirmer par la parole de Dieu. Եկեք ընթերցենք նաև Առաջի Հովանես գրքից, Donc on va lire dans 1 Jean. Առաջի Հովանես 1:1-4 համարները։ Donc, première épître de Jean, chapitre 1, les 4 premiers versets, de 1 à 4. Donc, première épître de Jean, chapitre 1, versets 1 à 4. Այն որ սկիզբ էր, որ լսեցինք, որ մեր աչքերով տեսանք, որին նայեցինք եւ մեր ձեռքերով շոշափեցինք կյանքի բանի համար։ Եվ կյանքը հայտնվեց, եւ մենք տեսանք ու վկայում ենք եւ պատմում ենք ձեզ հավիտենական կյանքը, որ հոր մոտ էր եւ երևաց մեզ։ Այն որ տեսանք եւ լսեցինք, պատմում ենք ձեզ, որ դուք էլ հաղորդություն ունենաք մեզ հետ եւ մեր հաղորդությունը հոր հետ եւ նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ սա գրում եմ ձեզ, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Ce qui était dès le commencement, ce que nous avons entendu, ce que nous avons vu de nos yeux, ce que nous avons contemplé et que nos mains ont touché concernant la parole de la vie, nous vous l'annonçons. La vie, en effet, s'est manifestée. Nous l'avons vue, nous en sommes témoins et nous vous l'annonçons, cette vie éternelle qui était auprès du Père et qui s'est manifestée à nous. Ce que nous avons vu et entendu, nous vous l'annonçons à vous aussi, afin que vous aussi, vous soyez en communion avec nous. Or, c'est avec le Père et avec son Fils Jésus-Christ que nous sommes en communion et nous vous écrivons cela afin que notre joie soit complète. Սերիներ առաքյալը Հովանես ինչ է ուզում այստեղ ասել։ Mais bien aimé, qu'est-ce que l'apôtre Jean veut nous dire ici? Նա խոսում է թե այնինչ որ կար, սկզբից միշտ կար, Celui qui nous dit que celui qui était là depuis toujours, Աստված, Dieu, եւ եկավ մի օր, որ մենք տեսանք ասում է։ il est arrivé un jour où nous l'avons vu. Ավելի շուտ առաքյալ ասում է թե ես տեսա, Pas simplement nous, mais l'apôtre dit pour lui, moi je l'ai vu, ես խոսեցի, je lui ai parlé, ես շոշափեցի, je l'ai touché. բայց ասում է առավել սելիներ, այսօր դուն էլ կարող ես նույնը անել։ Mais il ne dit pas seulement cela, mais il dit toi également, aujourd'hui tu peux vivre, tu peux faire la même chose. Այնինչ որ ինքը արեց, Ce que lui, l'apôtre, a fait, ինքը վկայում է որ այսօր կարող ես դուն եւ ես էլ նույն բանը անենք։ il témoigne et il dit que toi et moi, on peut vivre la même expérience. Ինչպես ինքը տեսավ եւ շոշափեց, այսօր դուն կարող ես տեսնել եւ շոշափել նրան։ Tout comme lui, il l'a vu, il l'a touché, toi également tu peux toucher et vivre. Որպեսի դուք էլ մեզ հետ հաղորդություն ունենաք նրա հետ։ Afin que moi comme vous, nous soyons en communion avec lui, avec Dieu. Որպեսի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Pour que votre joie soit complète. Բայց կա ժամանակներ, Mais il y avait un temps, une époque, որ դժվար էր Աստծուն գտնելու եւ նրա հետ տեսնվելու։ où il était dur de trouver Dieu, d'être en communion avec Dieu. Անհնար էր նրան մոտենալու C'était compliqué de s'approcher de lui. եւ մեր անհանգստությունները նրան հայտնելու։ Et tous nos soucis, tous nos fardeaux, de les lui présenter. Մեր վերքեր ու մեր կարիքները նրան տալու։ Toutes nos blessures, tous nos besoins, de les lui présenter. Եվ դրա վկայությունից մեկը Հոբի պատմության մեջ ենք տեսնում, Հոբի գրքի մեջ ենք տեսնում։ Et on voit un de ces témoignages, de cette difficulté dans un passage de Job. Եվ մենք տեսնում ենք Հոբ 23:8-9 համարների մեջ։ Dans Job, au chapitre 23, les versets 8 et 9. Donc Job, chapitre 23, versets 8 et 9. Ահա գնում եմ դեպի արևելք եւ նա չկա։ Դեպի արևմուտք եւ նրան չեմ նշмарում։ Դեպի հյուսիս գործողություններում եւ չեմ գտնում։ Հարավում էլ ծածկվում եւ նրան չեմ տեսնում։ Cependant, si je vais à l'est, il n'y est pas. Si je vais à l'ouest, je ne l'aperçois pas. Est-il occupé au nord? Je ne le remarque pas. Se cache-t-il au sud? Je ne le vois pas. Սերներ Հոբ ասում է թե ես գնում եմ արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ չկան, ամեն տեղ փնտրում եմ, չեմ գտնում նրան։ Job nous dit ici que je vais au nord, au sud, à l'ouest, à l'est, je le cherche partout, mais je n'arrive pas à le trouver.
Հոբը բան ուներ ասելու Աստծուն։ Parce que Job avait des choses à dire à Dieu. Հոբը կարիքն ուներ Աստծո։ Job avait besoin de Dieu. Նա փնտրում էր Աստծուն։ Il le cherchait. Amեն tեղ գնաց, Il est parti partout, չգտավ։ mais il ne l'a pas trouvé. Բայց ինչ որ անկարելի էր, մեզ Mais ce qui était impossible pour nous, դարձավ ծնունդով կարելի։ par Noël, grâce à Noël, c'est devenu possible. Բանը մարմին եղավ եւ մեր մեջ բնակվեցավ։ Donc Dieu a pris chair et il a vécu parmi nous. Ինքը հասանելի եւ մատչելի դարձավ ամենքին։ Il est devenu palpable, tout le monde a pu le toucher et il est devenu visible. Այնպես որ դաշտի պարզունակ հովիվները Tout comme les bergers qui étaient dans la nuit de Noël, եւ աստղեր քնող իմաստունների պես մոգերի նման, et comme les rois mages qui suivaient l'étoile, որտեղ որ գտան նրան եւ երկրպագություն արեցին ils l'ont trouvé et ils se sont prosternés devant lui, երկնքի Աստծուն։ devant le Dieu du ciel. Եվ ինչպես Գալիլեայի անուս որ ուսում չունեին ձկնորսները, Tout comme les pêcheurs de Galilée qui n'avaient plus d'espoir. տղամարդ եւ կին նրան հետևեցին, On voit que des hommes et des femmes ont commencé à le suivre. դարձան աշակերտ, հետնորդ ու վկա։ Ils sont devenus des disciples, ils sont devenus des témoins. Նա իր գրքի մեջ մանուկները վերցրեց Et on se rappelle que le Seigneur a pris des enfants dans ses bras եւ օրհնեց նրանց։ et il les a bénis. Իր ձեռքերը բորոտների վրա դնելով նրանց մաքրություն տվեց։ Il a purifié les lépreux en leur imposant les mains. Խեղճ մարդիկ, ընկած կիներ նրան մոտեցան եւ թողություն եւ խաղություն գտան։ Les gens qui étaient perdus, les femmes de mauvaise vie, se sont approchés de lui et ont trouvé le pardon. Իր խոսքերով մեռելներին հարուցանեց Par sa parole, il a ressuscité des morts. եւ դիվահարներին ազատագրեց։ Et ceux qui étaient sous l'emprise de plusieurs démons, il les a libérés. Կույրերի աչքերը բացեց Il a ouvert les yeux des aveugles. եւ համրերի լեզուն։ Et ceux qui étaient sourds, il leur a rendu la parole. Խուլերը սկսեցին լսել, Les sourds ont commencé à entendre. անդամալույցները քայլում էին։ Et ceux qui étaient boiteux, ceux qui ne pouvaient pas marcher, ont commencé à marcher normalement. Սատանայից տանջվածներին Աստծո փառքը իջավ նրանց վրա։ Ceux qui étaient sous l'emprise de démons, la grâce, la gloire de Dieu est descendue sur eux. Այո Սելինեշ, Աստված մարմնով հայտնվեց։ Oui, mes bien-aimés, Dieu s'est révélé en chair. Եվ իր 4 կողմը Et tout autour de lui, շրջելով լույսը եւ մխիթարությունը տարածեց։ il a apporté la consolation et la lumière autour de lui. Նաեւ ուզում եմ խոսել հետեւյալի մասին։ Je veux aussi parler du point suivant. Ծնունդը սիրո մեծ արտահայտություն է։ Noël, c'est une grande preuve d'amour. Աստված մարմնով հայտնվեց։ Dieu s'est manifesté en chair. Մսուրի մեջ ու խաչի վրա։ De l'étable où il est né jusqu'à la croix. Այո, այս է այն ծնունդի սիրո մեծ տոնը եւ արտահայտությունը։ Oui, c'est ça le sens de la grande fête qu'est Noël. Մենք տեսնում ենք մանուկ Հիսուսը մսուրի մեջ, Nous voyons l'enfant Jésus dans l'étable, որը ուներ խնամքի կարիք, lui qui avait de tout temps autorité, որ ուներ պաշտպանվելու կարիք, lui qui avait besoin d'être protégé, d'être mis en sécurité, ce petit enfant. հոգացության կարիք։ Il avait besoin qu'on prenne soin de lui. Եվ մենք տեսնում ենք խաչալ Հիսուսը, Et on voit quelques années plus tard ce Christ crucifié. որը պաշտպանում է ամբողջ մարդկությանը, Lui maintenant qui prend tous les êtres humains sous sa protection. որը փրկում է ամբողջ մարդկությանը։ Lui qui sauve tout être humain. Միտեղ որ ինքը խնամքի կարիք ուներ պահպանության, Donc lui, au début de sa vie, il avait besoin de protection, de sécurité. եւ միտեղ որ ինքն է արդեն խնամում եւ պաշտպանում։ Et quelques années plus tard, c'est lui qui prend tout sous ses mains, c'est lui qui protège tout un chacun. Ամեն իրեն մոտ գնացողին։
Bien sûr, tous ceux et celles qui vont auprès de lui. Ամեն իրեն հավատացողին։ Tous ceux et celles qui croient en lui. Ամեն իրեն անունը կանչողին, Tous ceux et celles qui invoquent son nom. որովհետև նա է հավիտենական Աստված է։ Parce que c'est lui qui est le Dieu éternel. Եվ Ֆիլիպեցիս 2:6-ից 8 համարները Et nous voyons dans Philippiens chapitre 2, les versets 6 à 8. Ֆիլիպեցիս 2:6-ի մեջ հետևյալն է ասում. Donc Philippiens 2, versets 6 à 8 nous dit la chose suivante. Հապշտակություն մեջը չսեպեց Աստծոն հավասար լինելու, հապա իր անձը ունայնացրեց ծառայի կերպարանքը առնելով, մարդոց նման եղավ եւ որպես մարդ ինքը խոնարհեցեց միջև մահին հնազանդելով այն էլ խաչի մահվանը։ Lui qui est de condition divine, il n'a pas regardé son égalité avec Dieu comme un butin à préserver, mais il s'est dépouillé lui-même en prenant une condition de serviteur, en devenant semblable aux êtres humains. Reconnu comme un simple homme, il s'est humilié lui-même en faisant preuve d'obéissance, jusqu'à la mort, même la mort sur la croix. Ինչու համար սելիներ։ Pourquoi, mes bien-aimés? Ինչու համար մինչև խաչի մահ, Pourquoi cette mort jusque sur la croix? որպեսի դու եւ ես Pour que toi et moi, փրկվենք մեր գերությունից։ nous soyons libérés de notre esclavage. Որպեսի մեզպես ամեն մարդ, Pour que chaque être humain comme nous, որ կհավատա ու կհնազանդվի նրան, pour qu'on puisse lui obéir, suivre son chemin, ազատվի գալիք բարկությունից։ pour être libéré de la colère de Dieu. Եվ երբ մեր սխալները, մեր մեղքերը Et lorsque nos fautes, nos péchés մեզ ճնշում են, Աստծո ողորմությունը հայտնվեց։ nous empêchaient, étaient un obstacle pour nous, la grâce, la gloire de Dieu s'est révélée. Եվ ցույց տվեց Աստծո մեծ սերը, որ կար մեր վրա։ Et cela a été la preuve du grand amour de Dieu envers nous. Երբ որ Աստծո որդին աշխարհ եկավ, Lorsque le Fils de Dieu est venu sur terre, նա եկավ մինչև մեր դռները, մինչև մեր տները, մինչև մեր արջև։ il est venu jusqu'à notre porte, jusque devant nous. Նա եկավ ասելու թե Աստված սիրում է մեզ։ Il est venu nous dire que Dieu vous aime. Նա եկավ ասելու թե ինքը աշխարհ եկավ մեզ երկինք տանելու համար։ Il est venu nous dire que il est venu sur cette terre pour nous emmener jusque dans la vie éternelle. Պետք է վերջացնեն սելիներ հետևյալ համարով, Et je voudrais conclure avec le verset suivant. Եսայի մարգարության 9:2-ը։ Donc on trouve dans Ésaïe 9, le premier verset. Ésaïe 9, verset 1. Եսայի մարգարության մեջ 9-րդ գլուխ 2-րդ համար ասում է թե խավարում գնացող ժողովրդի մեծ լույս տեսավ եւ լույս ցակեց նրանց համար։ Le peuple qui marchait dans les ténèbres a vu une grande lumière. Sur ceux qui habitaient le pays de l'ombre de la mort, une lumière a brillé. Խավարի մեջ գտնվողները, գնացողները լույսը տեսան։ Ceux et celles qui étaient dans les ténèbres, qui vivaient dans les ténèbres, ont vu une grande lumière. Մարգարեն ուզում է խոսել բարի լույսի մասին։ Donc le prophète veut parler de cette bonne lumière. Որ շուտով պետք է տեղի ունենա ժողովրդի համար։ C'est cette lumière qui devait très rapidement se lever sur le peuple. Եվ նա ներկայացնում է ասելով. Et lui, il présente cette lumière en disant, Այն ժողովուրդը, որ խավարի մեջ է, ce peuple qui était dans les ténèbres լույսը կտեսնի։ voit la lumière. Նա տեսնում է, որ ժողովուրդը, մարդիկ խավարում են։ Il voit que le peuple, les hommes, les femmes sont dans les ténèbres. Եվ այդ խավարը լույսի կարիք ունի։ Et ces ténèbres ont besoin de lumière. Եվ այդ անողը Աստված ինքն է։ Et c'est Dieu lui-même qui produit cette lumière. Ինչպես Ծննդոց գրքի մեջ մենք տեսնում ենք Աստված տեսավ խավարը եւ խավարի մեջ լույսը արձակեց։ Tout comme dans Genèse, on voit que Dieu a vu que c'était les ténèbres, le chaos, il a mis la lumière dans ces ténèbres. Եթե կա խավար, Donc s'il y a des ténèbres quelque part,
Եվ մենք ուզում ենք, որ այդ խավարի մեջ լույսը գա, Nous, et si nous devons avoir cette soif que la lumière vienne dans ces ténèbres. այդ լույսը բերող ինքը Աստված է։ Et cette lumière, c'est Dieu lui-même qui l'apporte. Եվ այսօր ես եւ դու պետք ունենք այս լույսի։ Et aujourd'hui, toi et moi, nous avons besoin de cette lumière. Աստված մարմնով հայտնվեց։ Dieu s'est révélé en chair. Աղոթենք։ Prions. Այո, շնորհակալ ենք Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Oui, Seigneur, nous te sommes reconnaissants, toi, le Père, le Fils, le Saint-Esprit. Շնորհակալ ենք տարվա վերջի Կիրակի օրվա համար։ Nous sommes reconnaissants pour ce dernier dimanche de l'année, Այս Սուրբ Ծննդյան վկայության եւ պաշտամունքի համար, pour ce culte de Noël et tout le témoignage qu'on a reçu. որ մենք այսօր նշում ենք հիշելով, Et aujourd'hui, nous voulons nous rappeler որ դու մարմնով հայտնվեցիր, que toi, tu t'es révélé en tant que chair, en tant que corps, որպեսի մարդկությունը կարողանա տեսնի քեզ, pour que l'humanité puisse te voir, որպեսի մարդկությունը կարողանա իր ասելիքը բերի քեզ, pour que l'humanité puisse t'apporter tout ce qu'il a à te dire. Այսօր դու հասանելի ես այն մարդկանց, որոնք անկեղծորեն փնտրում են քեզ, Aujourd'hui, toi, tu es accessible à tous ceux et celles qui te cherchent d'un cœur sincère. Այսօր մենք բոլորով կանչում ենք քեզ, Et aujourd'hui, ensemble, en assemblée, nous t'invoquons, nous t'appelons. օրհնիր մեզ Տեր, Bénis-nous, Seigneur. օրհնիր մեզ Տեր, որովհետև այսօր քո օրհնությանդ կարիքն ունենք, Bénis-nous parce que nous avons besoin de ta bénédiction aujourd'hui. այսօր այն պահն է, որ մենք կանչում ենք, որպեսի դու գաս եւ ողորմաս մեզ, Et aujourd'hui, c'est l'occasion que nous avons de faire appel à toi pour que tu nous fasses grâce. մենք չենք ուզում ուշանալ Տեր, Nous ne voulons pas tarder, Seigneur. այլ ուզում ենք ճիշտ ժամանակին կանչել քեզ արի եւ օրհնիր մեզ, Nous voulons t'appeler maintenant au moment opportun et te dire, viens, sauve-nous, Seigneur. արի եւ ներիր մեզ, Viens et pardonne-nous, Seigneur. արի եւ բժշկիր մեզ, Viens et guéris-nous, Seigneur. արի եւ վերափոխիր մեզ, Viens et transforme-nous. արի եւ փրկիր մեզ, Viens et sauve-nous. ով Տեր շնորհակալ ենք այս տարվա բոլոր պաշտամունքների, օրերի եւ ժամերի ու վայրկյանների համար, Oui, Seigneur, nous sommes reconnaissants pour tous les cultes que nous avons pu vivre, pour chaque instant que nous avons pu vivre durant cette année. քու ժողովրդիդ համար, Nous sommes reconnaissants pour ton peuple. օրհնիր եւ զորացրու նրանց գործը, ծառայությունը, ներկայությունը, Bénis-les, Seigneur, et aussi bénis aussi leur présence, leur fidélité, leur service. եւ մեզ քու Սուրբ Հոգիդ դու որպեսի գալիքի մեջ մենք նվիրյալ լինենք քեզ, Et remplis-nous de ton esprit, Seigneur, pour que nous te soyons plus davantage consacrés dans l'année à venir. արժանի լինենք քու խոսքդ խոսելու, պատմելու եւ քեզ փառաբանելու, Que nous soyons, Seigneur, en capacité de pouvoir te louer, de pouvoir témoigner aussi de ta parole. Հիսուսյանով կաղոթենք, Au nom de Jésus-Christ, nous avons prié. շնորհակալ ենք Տեր, Merci, Seigneur. փառավորվիր Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Sois élevé, sois glorifié, toi le Père, le Fils, le Saint-Esprit. ամեն։ Amen.